Ինչ ես անում։ Ծաղկարել Լույս ձեզ։ Օպա։ Դնում եք առավոտ։ Նեխ ես։ Հա, տար նրա մոտ գիտես։ Այ այնտեղ են կարապի մոտ։ Օպա։ Սիրելի հետևորդներ ջան, բարևներ։ Ինչպես եք։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Իմը համ աշխատանքային, համ ջղային, համ խառը, 100 տեղ մտքերով, օպա, ջղային ունես, որ չես կարող անես, շուտ պրծնես, երեկ հետո բախտս բերել էր ննջասենյակի հետ էլ մի լուսամուտն էլ էին հագցել, որ ինձ հեշտ լինի։ Այ բայց այսօր արդեն գործը շատ է, շատ։ Ու ինչքան մաքրում ես, ուզում ես, որ ավելի լավ մաքրվի, հա։ Էն մի հատ ճանճերի սեզոնն էլ ա, չէ՞։ Մի հատ ճանճի հետք, մլակի հետք։ Այ տենց բաներ էլ չլինի։ Անընդհատ ասում էի, այդ ցանցերից պատվիրեմ, հա, պատվիրեմ, բայց թե Ինչ ես ուզում որ պատվիրես, որ մամ։ Կուխնու ցանցերից։ Բայց թե մեկը ինձ թվում է չի էլ օգնում, որովհետև կուխնում ունենք, մի տեսակ ինձ թվում է չի օգնում, չգիտեմ, թե սխալ եմ, թե ճիշտ եմ, գրառումների բաժնում կուզենամ գրեք, ովքեր են օգտվում լուսամուտի ցանցերից, հետո գոհ են, թե դժգոհություններ ունեն։ Էս այսենց։ Մի հատ էլ էս մի կողմից։ Այնքան էլ լավ ա, բախտս բերեց, եղանակը իմ կողմից։ Ուզում եմ լուսամուտները մաքրեմ, պրծնեմ։ Ահա, դեռ չմաքրած, խնդրեմ։ Էկա, գոստի ունենք։ Էն մանր, սենց մլակի պես բաներ ա։ Ուրեմն երեկ գործս բավականին հեշտացրել եմ, հետևորդներ ջան։ Համ լուսամուտագոգերն եմ մաքրել, էս ներսից, դե մենք կաֆել ենք արել, Նիկան ա տենց ուզել, համ էլ դրսից էլ ենք արել, ու տեղը տեղին սրանք երեկվա մաքրած, արած բաներն ա, օպա։ Ինչը որ ինձ ահագին օգնեց։ Մեղքս ինչ թաքցնեմ։ Մի պրծանք։ Այսենց։ Հիմա իմ լավ ու բարի հետևորդներ ջան, կոֆեն ներքև տարար, թե ստեղ ա։ Կոֆեն նոր չբերեցի։ Ասիր կոֆեն բեր ստեղ, որ ես կոֆե եփեմ։ Հա։ Բայց մեր հեռուստարա կոֆեն։ Բայց ուր տանենք։ Ուրեմն առավոտ բարի լույսով, այսքանը ձեզ հավեսի բերի։ Այս փակեմ։ Օպա։ Նայա մնացել ու էս մեր լուսամուտներից այն մեկն ա մնացել, սիրելի հետևորդներ ջան, որ ինչ անեմ, փոխենք։ Սաղ փոխած ա, բացառությամբ դա։ Էդ էլ հեսա, տեսեք, երևի թե ամենադժվարը սա կլվանամ, որովհետև 100 ձևի մինչև տանում ես, բերում ես, մաքրում ես, որ քո սրտի լինի, լավ ա անում էլի, որ լինում ա։ Հիմա, քանի որ էն տանը ջուր չկա, այս մի տանից էլ ստեղ ջուր ունենք, մենձավոր ամոթ էլ չի իմ համար, խմելու ջուր ա էլի։ Սենց ես մի հատ առանց ձեզ կոֆե եմ խմել, մի հատ էլ ոնց հովես ուզեց ձեզ հետ խմեմ ու որոշել եմ, սիրելի հետևորդներ ջան, շատ ինձ չծանրաբեռնեմ, որովհետև կոպիտ ասած հետևիցս ընկնող չկա։ Հայատ։ Չէ, չկա։ Գնամ թե օգնելու բան կա։ Երեկ էլ էի ննջանի մաքրություն էի անում, ձեռի հետ, ստեղ էլ ա հո մաքրելու, ասում եք։ Ձեռի հետ, ասի, որ գործս հեշտ լինի, մի րոպե չխոսամ։ Ասի, որ գործս հեշտ լինի, այդ պատուհաններն էլ էլի առաջ գցեմ, որ մի րոպե։ Ալեքս! Այ Ալեքս! Արի շուտ գնա բեր կոֆե։ Այստեղ եմ դրել։ Արդեն չեմ էլ հիշում, որտեղ եմ դրել։ Բեր։ Ասի, որպեսզի գործս հեշտ լինի, սիրելի հետևորդներ ջան, բան անեմ, առաջ գցեմ, էլի, ինչ էլ անեմ, խեր ա, մանավանդ որ սկսել եմ, ոնց ասած, վախենալը այդ աստիճաններից, չգիտեմ ինչի, չգիտեմ էլ ինչի է այդպես, բայց համենայն դեպս մի խոսքով, համ էլ ինչ էլ անում ենք, ուզում ենք, չէ, մի քայլ առաջ ընկնենք, որովհետև ուրիշ գործեր վերջը, պլաններ, նպատակներ, գնալ գալ, հա ուզում եմ գնամ Վանաձոր, այն որ ասում ա ջրի պես գնում եմ, ավազի պես մնում, տղես բերեց կոֆեն, իսկականից իմ տարբերակն ա, երևի վերևի համար էլ կոֆե բան անեմ, այ։ Ինչևիցե, սիրելի հետևորդներ ջան, այսօր ասեցի հյուրասենյակի մաքրությունով լինեմ, շատ շուտ բանից էի, դեռ հունիս ամսից էի ուզում, որ ես մաքրեմ, որովհետև մի տեսակ ամառը, որ գալիս ա ու չես ուզում, չես կարող մաքրած լինես, չգիտեմ, ես որ նեղվում եմ, բայց երկրորդ հարկի բարձրությունից էլ որ ոտդ դուրս ես դնում ու մաքրում, ամեն դեպքում ժամանակին հեչ պետքս չի ելել, հավեսով արել եմ, հիմա արդեն մի տեսակ սենց մտածելով է շարժվում։ Ինչ արած, պրծա մնաց այս մեկը, այս ամենածերինը, կահույքի մոտինը, մի հատ ստից անջատեմ ու նոր փակեմ։ Խոզից ես ամեն անգամ էլ կասեմ վախում եմ։ Ստեղ ճոճանակ ենք անել։ Հիմի Ալեքսը գլխի ինկավ, որ զալը ես։ Զալը ես։ Հա, փռվում եմ, ասում եմ։ Հա։ Երեկ նեղացել եմ իրանից, այդքան ասենք վերև ներքև էի անում բան, չի օգնում ինձ, չէր օգնել։ Ու դիտավորյալ ես ոչ մի բան չասեցի։ Հետո լավ ասեցի։ Ասում է, բա դու ինձ խի չասիր։ Ասում եմ, բայց ես խի պետք է ասեմ, դու պետք է գաս։ Հենց դատարկ ա, որ ցեփ չեմ գցել։ Ինչ էր ասելիք սեներ, որ չմտածեք կորել ա, չէ, չի կորել, ուղղակի այս պահին չեմ ուզում գցած լինեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ստեղ էլ է, լիքը գործեր ունեմ, էս ինչքան շատ գործ ունեմ։ Էս անկյուններ պետք ա լավ մաքրեմ, ջրով լվանամ, որ հաճույքով նստեմ, փոշու հոտ չզգամ։ Երեկ իհարկե կադրից դուրս շատ բաներ ա արվում, հեն լվացած, ստե լվացել եմ, ավլել եմ, ճոճանակը դրել ենք, վերջի վերջո ամառն է, սա պրծնում ա, մենք նոր ենք ստեղ ճոճանակ անում, բայց թե ոնց ասում են, լավ է ուշ, քան երբեք։ Տենամ այսօր իրիկունը, եթե հավես լինի ու ժամանակ, հարթուկս դրսեմ, էսա, եթե կարողանամ սոր մաքրեմ ստեղ իմ ուզած ձևով, հարթուկս դրսում կանեմ, եթե չէ ներսում աշխարհի հարթուկ ունեմ, դեռ ծովից եկած կիսազգեստ, զգեստ, մի սուրու բաներ, ասած մեր լոռվա բարբառով։ Ինչևէ, բայց որ տան պատուհանները մաքրվում ա, չէ, այդ մի ուրիշ հաճույք ու զգացողություն առնում իմ համար։ Ես խիղճս հանգիստ առնում, վարագույրներս դեռ չեմ լվացել, ասեք ինչի։ Ասի մի հատ պրծնեմ լուսամուտներից, որ վարագույրն ինչ ա, լվաս կախես մաքսիմում 2 ժամ, հետն էլ իրանք այնքան բարակ են, մտավախություն ունեմ, որ լվանամ էլի մը չի լինելու, բայց կլվանամ, կտեսնենք ու կհասկանանք, ճիշտ եմ, թե ոչ։ Վալբերիսից էի առել, եթե հիշում եք։ Ամեն դեպքում, ինչ կլինի, նրա տերն ենք, կոպիտ ասած ու ճիշտն ասած։ Հիմա մի երկու այդ պատուհանն ա, էս մեկն ա, էս մեկն էլ չեմ ուզում շատ սենց մանրակրկիտ բացեմ, լվանամ, որովհետև մտքումս պրպտում եմ, որ սա էլ փոխվի ու արանքից դուրս գա գնա, բայց թե տենանք երբ կլինի ու ոնց կլինի ու ինչ կարժենա։ Այնքան լավ կլիներ, որ փոխվեր։ Շատ սրտովս կլեր, համ մաքրելն ա հաճույքով լինում եմ, որ ռաֆտվա ու մաքրվում ա։ Այն սպիտակները եվրոների, դե իմը սպիտակն ա։ Ես կարիշնիվին չսիրեցի, չգիտեմ։ Համապատասխան նյութերով մաքրում ես, ինքը սիրուն փայլը տեղն ա առնում ու լավ եմ զգում ես ինձ դրանից։ Գորգը չեմ լվալու, որովհետև մաքուր ա, առիթների դեպքում, այսպես ասած, չի տրորվել ու ես իմ ինչեր չի եղել, հավաքել եմ ու տենն եմ դրել, ոնց արել եմ միշտ։ Քանի որ վերջի անգամ Քրիստինեիս հետ լվացինք այդ գորգը, կակրազ անցած տարիներ։ Այս անգամ երեխեքը մորքուր լվանք, մորքուր լվանք, ասինք չէ, Ազիզ ջան, չնեղանաք, չեմ ուզում նեղացնեմ, բայց չէ, ուզում եմ, որ ձեր եկածից բան հասկանաք, հանգստանաք, խաղաք, չգիտես թե վերջ էլ ինչ որ մի բան անեք։ Բայց ոչ գորգ լվանալը։ Հիմա շունչ քաշեմ, կոֆե խմեմ, այս պատուհանի հարցերը լուծեմ, սկզբից են, հետո սա, սրա վրա մի քիչ երկար ժամանակ կգնա ու կամաց-կամաց վարագույրները հանեմ, որ ինձ թվում ա նենց 40 աստիճանով եմ լվանալու, որովհետև իրանք ընդամենը փոշոտ են, մեկ էլ չգիտեմ արևը դեղնացրած կլինի, թե չէ, որովհետև բոլորս էլ գիտենք, որ սպիտակը արևից մի ձևի համ քայքայվում ա, մաշվում ա, արևն ուտում ա, համ էլ դեղնում են։ Դրա համար գնելուց ես միջին գնի վարագույրներ գնեցի, մտածելով, որ Աստված չանի, եթե փչանա էլ, տվածս գումարին չեմ ափսոսա։ Մինչևը կհասկանանք։ Հյուրասենյակը սենց մեծ էլ թողում ենք, թե ամեն դեպքում Ալեքսին մի սենյակ ա էլի պետք, ոնց մտածում ես, այնտեղ էլ տեղ ունենք։ Ժամանակին կեսրարս այդ ամեն ինչի մասին մտածել ա, ուղղակի Նիկան էլ չի ուզում, որ իրար մեջ մտնովի սենյակներ լինեն, բայց այն որ այդ հարցով միշտ քննարկում ենք, հետո վերջը ես էլ սիրում եմ, որ մեծ հյուրասենյակ ունենամ, բայց քանի մեծանում ենք, զգում եմ, որ Ալեքսն ուզում ա իր առանձին սենյակը։ Ու ես իմ տենանք ոնց կլինի, նայած չի որ այսօր եկուց մենք այդ հարցն ենք լուծում, չէ, ուղղակի քննարկում եմ իմ մտքերը բարձրաձայն ձեր հետ, բայց մի քիչ էլ են կողմ կգնամ, ժամանակը իրանը ցույց կտա էլի, հիմի օդում խոսակցությունները չեմ սիրում։ Այնքան լավ ա, որ սենց հով ա, իսկը պատուհան սրբելու, քախան անելու, այ այդ ձևի եղանակ ա, սիրելի հետևորդներ, այն որ սրտիցս ա, որովհետև տենց ավելի թեթև ու չափուկ ես գործերը տանում։ Այս էսպես։ Հիմա ես խմեցի իմ կոֆեն, համարյա թե գիտեմ իմ հետ կոֆե խմողները շատ են, վստահ եմ մեկ-մեկ գրում եք իմ սուրճի ժամն էլ քու հետ համընկավ, էս կողմ էն կողմ, ժողովուրդ, չեք պատկերացնում ինչքան հաճելի ու լավ ա լինում։ Այն որ իմանում ես, ոչ թե իմանում եմ, զգում էլ եմ, մեր Քրիստինայի հետ հենա որ գնացել ենք քաղաքային այգի, էդ էլ մոռացա իրան ասեմ։ Ինքը սեմին էր տարել, ես երեխեքին սպասում էի, որ պտտվող անիվ նստեն, այն այդ այն մյուս կարուզելը դրագոնով։ Մեկ էլ մի աղջիկ ինձ հասկացնում ա, որ հեռախոսս անջատ եմ, բան նկարում էի դե։ Հասկացա, որ հետևորդ ա, Շամշադինից էր, եկավ, մոտիկացավ, շփվեցինք, լավ աղջիկ էր։ Ապրեք, որ տենց գալիս եք, մոտենում եք։ Ես էլ ձեր նման սովորական պարզ հասարակ մարդ եմ։ Այս վերջերը մեկ-մեկ էլ նայում եմ, որ զանգում էլ եք։ Վերջը հաճելի ա լինում, այն որ ասում եմ, համարս որտեղից ես գտել, բա, ասում ա, սենց, նենց, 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 մի խոսքով, չերես, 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 մեկ է գտնում են։ Ինչևէ, կոֆես էլ եմ ստեղ թողան, կոֆեիս բաժան, չազվե, սաղ մնաց այդտեղ, բայց մտքումս կոստեի համար էլ մի սիրուն ջազվա ունենամ, բախի չէ, որ կյանքը մի հետ ենք ապրում, ամեն ինչի սիրունից օգտվենք, էլի, ինչ կասեք։ Օպա։ Սենց։ Ռոլիկը որ փոխել ա չայնիկան, նենց հավեսով գնում գալիս ա։ Մեկ-մեկ ես էլ ինչ ես նայում, ճիշտն ասա։ Անջատի լա։ Անջատի։ Վերանորոգում եմ ես։ Տենամ ինչ ես նայում։ Չէ, չէ։ Չեմ ջնջի, դու տենամ ինչ ես նայում։ Կամուրջ, կամուրջ էի վերանորոգում։ Կիևյան կամուրջ։ Էս էր ցույց տամ, էդ էդ է, սպասի, չգնա սրա։ Էդ իջացրու, ձենը իջացրու, Ալեքս։ Սպասի, սենց իջացրու, հետո էլ կբարձրացնեմ։ Լինում ա, չէ, որ вообще էլի, ինձ թվում ա հասկացաք։ Էլ էս կամուրջը։ Բա, էս ինչ էլ սիրի ծովը տանեմ։ Հա, երեքով է Չէ, որ իմ տղուն, հա։ Կամ էլ հինգով Սպասում ա կամուրջի բացմանը։ Հետաքրքիր մի բան, ես նկատում եմ, որ իմ տղուն քաղաքականությունը շատ շատ է հետաքրքրում։ Այն որ սովորել եմ, ինքը չի փայլում, դա ես չեմ թաքցրել։ Այս լուսամուտի փականը փչանում է։ Սովորել եմ, ասել եմ էլի, չեմ թաքցնում, պետք էլ չի, հասկացողը շատ լավ հասկանում է, բայց սենց մի բան է շատ լավ հասկանում, որ իրան քաղաքականությունը մի այլ կարգի հետաքրքրում է։ Ահա, տեսեք ինչքան լավ է ալնում, որ ես երեկ մաքրոտել եմ։ Ինձ չես օգնում, տղա ջան։ Օգնեմ։ Դե թռար։ Բեր տաս, բեր նրան։ Ասա, այս է մենակ։ Այդ պզիկը շորերը։ Սա Գցեմ լվանալու, չէ՞։ Չէ։ Էլի եմ մաքրում։ Իմ շորերը ուր։ Ինձ տուր։ Չես լսում, էդ չէ, Ալեքս ջան։ Պզտիկը։ Հա, ու շորերը։ Չի լսում, այս երեխան ուշադիր չի լսում։ Այ դասերը դեր, որ ուշադիր լսես, նես չի դու չես կարում, է, դու Չէ, նեսի որ լսում եմ, Դու- բայց որ լսեմ Բա այն եմ, չէ, մեկը։ չես է ջղայնանում։ Բա այն մեկը։ Ինչը։ Դու շորը բեր։ Կտորը։ Հա։ Չէ, նույնը որ դասեի Դու որ լսես, կարաս ոսկե միջինը ընտրես, ընդամենը դու դա չես ուզում։ Հիմա նայեք, այ իմ գործը ինչքան եմ հեշտացրել։ Նայեք, խոսքի սրանք մաքուր։ Էս սրանք տեսեք մաքուր։ Երեկ եմ սաղ արել։ Հիմա ինչ ա մնում, մի հատ շուտ չիստիմ, բլիստիմ։ Այս կողմից մեր հայաթը կանաչ սիրուն, կանաչ վիթխարին կուզեն ու տաք, հա, գիտի, հա, այդ թվերը ոնց էի սովորում։ Սաղ սուտ ա, սաղ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, ինձ թվում ա շատերիս հետ ա, չէ, սենց պատահում են, որ մաքրում ենք վերջացնում ու սենց ուշադիր նայում, ասում ենք, հլա նայենք մի կետ, մի բան, ինչ որ թե հո չի մնացել, հիմի ես այդ տարբերակն եմ անում ու ուրախանում եմ, ճիշտն ասած, դեռ ուզում եմ սրանք էլ հանեմ, դրա համար այս վարագույրս քաշեցի, որ լուսամուտը հեսա բացեմ, ճանճերը տուն չմտնեն, էլի։ Նույնն էլ էս ա, այն որ սիրուն հավեսով մաքրել եմ։ Հիմա ուզում եմ, սա նես չի որ կեղտոտամ, բայց ուզում եմ մի հատ լավ պիլիսոսեմ, էն էլ եմ մաքրել, ոնց տեսնում եք, մնում ա դրսից մաքրեմ, սեղանն եմ փայլացրել, որ դուրս գալիս ա մի այլ կարգի։ Ստեղ մեր Քրիստինյանք, որ ստեղ էին, մի գիշեր լույսը կտրեցին, քանի ժամեր չկար, մոմ էի վերև բերել ու սա քանի բերել եմ, թող վերև էլ մնա, որովհետև մարդ ես, մեկ էլ տեսար, մեկ էլ է որն ա, այն անգամ պետք եկավ իջա ներքևից բերի, իսկ որ ստերն էր, ստեից կդնեինք։ Ահա։ Էս էս։ Հիմա սրա գլուխն եմ մաքրում, սրանք մաքրեմ։ Էս էլ եմ, տեսեք, էլի լուսամուտը բաց ա։ Մի հատ նայեք ոնց ա շողում, այնքան եմ սիրում էս պահը, անբացատրելի։ Կառնեզով, մառնեզով, ամեն ինչով տեղը տեղին ոնց հարկ կնա մաքրել եմ, այնպես որ էս գորգը չեմ հանելու, սա պետք ա փոքր չոտկով չոտկեմ, հետո հեղուկով մաքրեմ, սա էլ այն մյուսի հետ, այն նախամուտքի գորգի հետ, էս երկուսը էս պիլիսոս եմ հանեմ ու կշարունակենք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ամեն բան արել եմ, վերջացրել եմ, հանել եմ գորգը, այստեղ վարագույր, այս մեկն էլ եմ ուզում հանեմ, հետո Երկու-երկու լվանամ ու մի հատ հասկանանք, էլի, որակը լավն էր, վատն էր, ինչ էր, ոնց էր, բարձրանամ, օպա, որ կարողանամ հանեմ։ Ահա, այսպես հանենք, այս ընթացքում ցնցուղ էլ եմ ընդունել ու արդեն հագել իմ մաքուր շորերը, փնթի գործերը համարենք ավարտած։ Որ սենց նայում եմ, տենց շատ փոշոտ ու կեղտոտ չի, համենայն դեպս տանեմ ու լվանամ։ Այսենց։ Տենանք ինչ կլինի, իհարկե թափ տամ, մաքրեմ, անցնենք առաջ։ Այստեղ արդեն փոխել եմ հագուստս, որ անցնեմ իմ առօրյա սովորական հարթուկ, մարդուկ, տենց բաների։ Այսքան հարթուկ ունեմ։ Սրանք հանել, փոշե հանել, թափ եմ տվել, մաքրել, մի խոսքով էլի, ինչը որ պետք է մաքրություն ապահովելու համար, լուսամուտը փակել եմ ճանճերից զգույշ լինելու համար, ստեղի գորգն էլ եմ հանել ու աստիճանս մնացել է, այնտեղ արդեն էն էլ ա լվանալ ուզում, դրսում էլ, էսա ցույց տամ, թե ինչ ա կատարվում։ Դրսում էլ այ էս վիճակն ա, անձրև էր գալիս, բա ես լուսամուտ սրբեմ ու անձրև չգա, անհնար ա։ Ոչ թե չգա, կաթկթաց մի երկու հատ, սեփական տունը դրանով ա էլի լավ, սենց քիպ-քիպ կախել եմ ու վերջ, էն էլ գորգերս։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ոնց տենում եք, հագուստս փոխել եմ, այն ոնց են ասում, օդը չի հեյքում, տոթ ա, միայն կարգի, շատ-շատ տոթ ա, եղանակը, ասաց Քրիստինեին, մեր կողմից ա։ Ահա, դանակ ընկավ, սենց դեպքում ինչ են ասում, գիտեք չէ՞ ինչ են ասում, ես էլ միայն ուրախ եմ հյուրի գալու համար, դուռս բաց ա միշտ իմ լավ հյուրերի համար, ովքեր որ գիտեմ, հոգով, սրտով իմ հետ են, իմ լավ բարեկամներն են, ոչ թե առանց հետին մտքերի, հա, սենց ասեմ, որ որովհետև ցավոք սրտի, ցավոք սրտի, կյանքում ամեն ինչ էլ կա, ամեն իրավիճակի հետ էլ առնչվել ու առնչվում եմ։ Շատ ցավոք սրտի։ Հիմա ստե լվացք ա մեջին, մի հատ էլ հերթի կանգնած սպասում ա, որ էլի միացնեմ։ Սիրելի հետևորդներ ջան, Ալեքսը սենյակում ա, երեխեքը ամենքն իրանց հանգստի, պուճուրները քնելու են, որ հավես տեղ ունենք գնալու, այդ առանձին եմ էլի։ Ուզում նկարահանած լինեմ, որ սենց մեկը մյուսի հետ չխառնվի ու երկար, շատ երկար, ճիշտ ա, ինձ ասում են, մենք սովոր ենք քո վլոգները երկար նայենք, բայց թե ես էլ միշտ ասել եմ, սիրելի հետևորդներ ջան, որ սա իմ կյանքի օրագրի նման մի բան ա, հուշատետրի նման, ես ինքս ունեցել եմ հուշատետր ու այն ամեն մի օրն ու պահը ոնց որ ֆիքս լի։ Քրիստինեի ամեն գալն էլ իմ համար հարսանիք գնալու նման մի բան է, ոնց ասեմ, այն ամենաառաջի լիաթոք քեֆ ուրախությունը իմ կյանքում կողքի, սենց բարեկամության շրջանակում Քրիստինեի հարսանիքն էր իմ կյանքում, ճիշտ Արաքսին էլ եմ մասնակցել, լավ բարեկամները տենց են էլ նմբահո չէ, բայց այն որ բարեկամներ կան է, որ հենց պետք է սելնեմ, առավոտն էլ են զանգում, իրիկունն էլ են զանգում, ցավով եմ ասում ես դա, բայց բարեկամներ էլ կան, որ ուղղակի ուզում են կան քեզ տենան, չի հետաքրքրի այդ օրը խորոված խաշլամա կանես, թե ուղղակի մի բաժակ չայ կխմեք իրար հետ։ Իմ համար ու ընդհանրապես մեր համար, ուզում էի ասեմ ասոբին Քրիստինեիս, բայց խոսքս մի քիչ սիրուն ձևակերպեմ, նամանավանդ Քրիստինեի համար դրանք երկրորդական բաներ են, ինքը պարզ, մաքուր, շիտակ, իմ նման բարեկամությունը սիրող ու կապը պինդ պահող մարդ ա, երբեմն ոնց ասեմ, մի քիչ ուզում եմ իրան գովամ, գիտեմ հետո որ գնա իրանց տներով վիդեոներս տենա եմա, զանգելու ասի, այ Անյուտ ջան, կարիք չկար էս կոմենտում, բայց թե որը ճիշտն ա, ոնց են ասում, իմ համար ամոթ բան չի, այն որ կապ չունի տարիքը, ինքը այն տեսակի մարդ ա, որ ամեն թեմա էլ իրա հետ կարաս նստես, քննարկես, ասես, խոսաս ու առանց հետին մտքի ու մտավախության, որ վայ մամա ջան, հանկարծ կարող ա մի բան ճիշտ չասի, մի բան սենց, մի բան նենց, անգամ եթե ճիշտ էլ չես ասում կամ պահի տակ մի քիչ ուրիշ ես ասում, ինքն այնքան սիրուն ա ասում, որ քեզ ընտիր ես զգում, ոչ թե լավ։ Այնպես որ սիրելի հետևորդներ ջան, ոնց ասեմ, լավ բարեկամ ունենալը այսօր ամենամեծ հարստություններից մեկն ա։ Ու ես միշտ ասել եմ ու կասեմ, Աստծուն փառք, որ ես ունեմ Քրիստինեիս նման լավ բարեկամ, որովհետև ցավոք սրտի շատ դեպքեր կան, որ քուրուք որ լավը չի, ու ես միշտ եմ ասել, ցավով եմ ասում, որովհետև իմ տարածքում կա տենց տարբերակ, այն որ քեֆ ուրախություն կանեն, կերուխում կանեն, բայց իրանց արյունակցին ոնց որ կանտեսեն, էլի։ Չէ՞ որ հենց այդ քեֆ ուրախություններն են, չէ՞, պատճառ հանդիսանում ինչ որ թե մի սխալմունքը հարթելու, մի, ոնց ասեմ, մի կիսատ մնացած գործը ավարտին հասցնելու, բայց եթե մարդը հիշած չարա ու ասենք թե տվյալ դեպքում իրա քուրու աղբոր կապը չի ուզում պնդի կամ քուրու քվոր, Աստծուն փառք, ես ունեմ մի աղբեր, մեր կապն ընտիր ա, բայց ինձ ծանոթ մի լավ աղջիկ կա, այն որ գիտեմ էլի, ինքն էլ գիտի, մի խոսքով ջանս ցավում ա, որ տենում ես, չէ՞ որ ես էլ օրինակ ուզեի էլի, մի շատ շատ եմ փոշմանել, չափից շատ, թեպետ Աստված ուրեմն օրինակ Ալեքսին ա ինձ տալու եղել, մեկ-մեկ ասում եմ, ինչի ես չպայքարեցի երկրորդ, գոնե երկրորդ երեխու մասին, սաղ կյանքում երազել եմ երեք երեխա, գիտեք, բայց մի կողմից է, որ տենում ես, կարաս, ես չեմ պատկերացնում խոսքի Հայաստանի մեջ ծնունդ լինի, աղբորս տուն չգնամ կամ իմ տանը ծնունդ լինի, աղբերս չգա։ Ինչքան ուզում ա հնարավորություն ունենաս, չունենաս, բաքիր ու աղբերությունը էլ որ օրվա համար ա։ Չէ՞ որ կարաս Աստված չանի, ոնց լինի, օրինակ, աղբորս տանն արարողություն լինի, հետո ասի վեր արի, ասենք ես այնքան պետք է ինձ հարազատ ու լավ զգամ, որ Աստված չանի, եթե հնար չունենամ, ասեմ, այ ապեր, ձեռիս կոպեկ չկա։ Քիր ու աղբերը էդ նեղ օրվա համար են, իմ կարծիքով, երևի թե, բայց ես սխալ եմ։ Չգիտեմ, կարող է և սխալ եմ, թե չէ ընկերուխումին միշտ էլ ու մանավանդ կերուխում, քեֆ, ուրախություն, ծնունդ, կնունք։ Ալեքսիս կնունք եմ արել, այն որ, չգիտեմ, իմ հորեղբոր ընտանիքից հետ կանչել եմ։ Ես սիրում եմ բարեկամությունը հորս կողմ, մորս կողմ, ուղղակի հորս կողմի խալխը չի սիրում, որ նկարահանվի։ Ինչի եմ ասում, էսա որ ուր գնում ենք, իմ հորական գյուղի կողքով ենք անցնելու, ինձ նենց հետաքրքիր ա Քրիստինե ռեակցիան, ինչ որ նայ տեղ ինչ ա ասելու, ինչ ասի չեմ ջնջելու, կլսեք, կտենաք, մենակ կոֆե եմ խմում, քիսոս էս կոֆեն չի սիրում, ավելի շատ ռաստվարիմի, իսկ Արաքսի եփած սարքած ռաստվարիմին, ռաստվարիմի չի հասնում։ Ինչևէ, հիմի սենց համ կոֆե եմ խմում, համ մտածում, ուրախանում, մտմտում, մտքումս էլի։ Ասում եմ, Աստված ջան, շնորհակալ եմ քեզ, այս աղջիկը կարող է չգար։ Վաղը մյուս օր ինքը ուրիշ անելիքներ ունի, էն էլ 5 երեխի հետ։ Պլյուս դրան տունա, տնությունա, ամուսինա, ոնց ասեմ էլի, էն էլ իրանք ընտանիքով են տեսակն են, որ ասում եմ էլի, իրանց հինգերորդ երեխուն սիրում են նենց, ոնց որ մարդիկ կսիրեն իրանց առաջնեկին։ Ու Աստծուն փառք եմ տալի, որ ձեռք եմ բերել այդ հարգանքն ու պատիվը, որ ամաչում եմ, բայց պետք է ասեմ, որ ամուսինը խոսքի տունը դատարկ էլ ա, թե մի բա գիտես, ամուսին կա, կարա ասի, չէ, աղջիկ ջան, էն էլ այդքան 2 օր, 3 օր, ինչ գործ ունես, բա իմ երեխեքը, բայց մարդիկ լավ մարդիկ են, շնորհակալ եմ շատ։ Ես էլ որ իրանց մոտ գնում եմ, ոնց որ ես ինձ զգամ իմ քվորս տանը, ոչ թե մորքուրիս տանը, մորքուրիս աղջկա տանը, թարսասի։ Սենց, սիրելի հետևորդներ ջան, ինչի եմ սենց ասում, երբ որ այո, մարդիկ ես տարբեր են, նայում ես, ցավում ես, իսկ ես երբեմն շատ հոգիս այն որ ասում ա մրմնջում ու մխկտում ա, որ ինչի չպայքարեցի երկրորդ, գոնե երկրորդի համար, բայց թե հետո էլ ասում եմ, Անահիտ, ուրեմն ի վերուստ տենց էր քո ճակատագիրը տված, ուրեմն ուրիշ ձևի առնելու։ Աստված եթե քեզ տվել ա Ալեքսին, ուրեմն հոգացել էլ ա իրա ճակատագիրը։ Չգիտեմ, ես էլ այնքան Աստծուց կյանք ու համբերություն եմ խնդրում, որ այ սենց լավ մարդկանց շնորհիվ, լավ մարդկանց հետ, լավ մարդկանց օգնությունով իրան էլ ավելի ամուր կանգնացնենք։ Գիտեք, ինձ համար ինչ արժեր, երբ որ այդ ամերիկանսկի գոնկի, գոնկի, գորկի, շփոթում եմ միշտ այդ կարուսելից, էլի Քրիստինեիս հետ։ Մենք զատո այդ օրն էլ հիշեցինք, շատ հիշողություններ ունենք։ Դրանից հետո վախեցել ա, էլ չի նստում, բայց ասենք, Ալեքս, արի, Ալեքս, արի, երեխեքը, Անյուտա մորքուր, գա թե չէ, ասում եմ, աս ջան, թե ուզում ա թող գա, երեխեն գնաց, ու ընդեից ասում ա, մամա, ասկի չվախեցա, այսինքն ապրեն իմ թանկ բալեքը, որ կարեցան էլի այդ վախը երեխի մեջից հանեն։ Իզուր չի, որ ասում ա՝ «Գեղ կանգնի, գերանը կկոտրի»։ Մեր մեծերը հենց նենց խոսքեր ոչ մի անգամ չեն ասել, սիրելի հետևորդներ ջան։ Ու էլի Քրիստինեիս էլ եմ շատ անգամներ ասել, այս անգամ էլ էլի այդ միտքը էս գլխիս մեջ սենց ֆռիկի պես ֆռում ա։ Ասում եմ տենաց, որ ես քիր ունենայի, ոնց կլիներ։ Աղբեր չունեմ, հրես իմ պատրաստ քիրը իմ կողքին, այն որ երբ գոնե տարին մի անգամ լիարժեք իրարից մեր կարոտը հանում ենք, ու դա ամեն ինչ արժե։ Ու ձևական, նորից եմ ասում, ոչ մի բնույթ չկա։ Կլինի, ասենք, մի խոսակցություն, կլինի մի արարք, մեկ էլ կասի՝ «Անյութ, գիտես, որ Ալեքսի հետևից շատ ես ընկնում, բաց թող»։ Ես ասում եմ՝ «Հա, որ», ասում ա՝ «Հա»։ Ասում եմ՝ «Հա, դե ուրեմն ճիշտ ես», ու մտածելով, որ 5 երեխա ունի, այն Միքայելս որ պատրաստի կադր, լավ տենում եք։ Այն որ բրավո իրանց։ Հենա երեխան պատրաստել ա, որ վառենք։ Էս է քոլերը, տեսաք, երկու անձրև ա գալիս, նորից սենց դուրս ա գալի։ Այն որ մարդ չգիտի արդեն էլ ինչ անի։ Ու նորից եմ ասում, վեց երեխան մեր տանը, կոֆեի համը լույս չեկավ։ Վեց երեխան մեր տանը, սիրելի հետևորդներ ջան, դեն մեկ մի հատ ծպտուն չկա։ Դա ինչ ա դուրս գալիս, որ այն որ ասած տատիս համ երեխի մեջից կա, համ էլ ասողը տեղը տեղին ասել ա, ու ձեն ու ծպտուն չկա, անգամ այն պուճուրիկ Սեմը ինքը գիտի, որն ա կարելի, որը չի կարելի, որը ցավոք սրտի սկի շատ մեծահասակ մարդիկ մտածում են, որ դե եթե մեծ եմ, ինձ ամեն ինչ կարելի ա, եթե օրինակի համար էս ինչ դերում եմ, ինձ ամեն ինչ կարելի ա, բայց չէ, իսկ ո՞րն է չափը։ Չէ՞ որ ամեն ինչ չափի մեջ ա գեղեցիկ։ Ու նորից հարց, իսկ ո՞րն է չափը։ Այ այդ չափը ամեքի մոտ տարբեր ա։ Ինչևէ, շատ բավարարված դեռ կես օր ենք ունեցել, ու այն մյուս կեսը գնալու ենք մի նենց տեղ, որի տեղը ես էլ նորմալ չգիտեմ։ Քրիստինես ասում ա, ինձ սիրուն տեղեր կա, դե իրանք բնության գիժ են, սենց ասած, մեր Ստեփանավանի համար խելքը հանա առնում։ Ինձ ասում ա՝ «Անյութ, հիշի, մարդ ես, ես գիտեմ», ասում ա, «կտխրես»։ Դե ազատ մաքուր սրտով նստում խոսում ենք, բան, ասում ա, այ որ տխրում ես, Ալեքսի ձեռը բռնում ես ու գնում նստում ձեր այգում ու հիշում ես, որ հեռու-հեռուներում մի լավ աղջիկ կա, ասաց քեզ, որ գժվում ա ձեր բնության ու այգու համար։ Ու ասում ա, այդ նեգատիվը թողում ես այգում ու գալիս։ Ու հավատացեք, որ դա օգնող տարբերակ է, սիրելի հետևորդներ ջան։ Ուրախությունս, հուզմունքս, տխրությունս, այն հին ու նորս, սաղ սենց խառնվել ա իրար, ու ասում եմ, ախ Աստված ջան, ինչքան լավ ա, որ իմ կյանքում կան սենց լավ մարդիկ։ Մի հորից չենք, մի մորից չենք, բայց ինչքան լավ մարդիկ ենք։ Ու ես ամեն անգամ սովորությանս համաձայն ասում եմ՝ ապրես, ասում ա՝ լավ էլի, ասում եմ՝ դե բախի, ապրես դու։ Լավ խոսքի վրա էլ ստեղ էլ ընկերուհիս ա զանգում, պատասխանեմ, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Ուրեմն, հետևորդներ ջան, ի զարմանս ինձ, վարագույրը ընդհանրապես չփչացավ, տեսքից չընկավ, չթուլացավ, անգամ իրա այս ձգությունը չի կորել։ Ու այն որ իրոք որակով ա փաստորեն, հետո սենց ասեմ, տվածս գումարն էլ, ես իմ թե ինձ սենց մեծ գումար չէր, փաստորեն լավ բան էր։ Միջին լավը դե մի քիչ ուրիշ հասկացությունն ա, բայց գնի համեմատ շատ-շատ լավ էր, շատ նորմալ էր։ Այս մեկը արդեն Լավ է էլի, որ մեկ-մեկ եմ լվանում, համ լավ է լվացվում, համ ժամանակ եմ շահում։ Հեսա։ Հմի նայա լվացվում, էսա։ Մի 3 րոպե բան ա մնացել։ Մինչև հանեմ, բերեմ, հարթուկեմ, կախեմ, հմի էլ եկեք քաշենք, այսա հանենք։ Մի հատ նայեմ, սա որ կողմից էր։ Ու սենց հերթով սիրուն, այ, այ չես ուզում։ Գազ։ Ահա։ Ճիշտ են էլի ասում, որ վռազելը հարցի լուծում չի։ Ահա, всё։ Հեշտ, հանգիստ, հարմար, լուսամուտները մաքուր, ամենակարևորը։ Հիմա սա էսա կծալեմ։ Գնանք լոգասենյակ։ Իմ լավ ու բարի հետևորդներ ջան։ Լոգասենյակս էլ ա մաքրած, ամեն անկյունով, բացառությամբ հայելին։ Հեսա սենց սիրուն մաքուր կոկիկ արել եմ։ Այս սա էլ եմ մաքրել, այս էլ ձեռքումս սա կախեմ։ Կախեցինք, հայելին էլ մաքրեցի։ Եկեք մի հատ սա էլ սենց սիրուն քաշեմ, թեպետ արդեն սրան փոխելու ժամանակն ա եկել։ Վերջ։ Էս էլ վերջացրի, ուրախ զվարթ, բարձր տրամադրությունով։ Վերջը պրծա։ Էս պճուրիկ պատուհան սրբելն է, որ, ահա, մի անգամից հանեցի, ճիշտ է արի։ Էսա լուսամուտը սրբեմ, աստիճանը կբերեմ, կդնեմ, համ դրսից, համ ներսից։ Սիրուն կսրբեմ, հույս ունենամ էլ անձրև չի գա։ Այն սրբածից վրա հասցրեց գա։ Հուսամ էլ չի գա։ Էս անկյունն էլ եմ դրսից մաքրել, լվացել, հավաքել, սիրունացրել։ Խնդրեմ, սենց։ Մի սիրուն օր սա էլ կփոխենք էլի։ Չի մնա, էս էլ անձրևից արագ-արագ հավաքել եմ, բերել ստեղ։ Ուրեմն ոնց եմ սիրում էս պահը, այն որ մնացել է այն մեկը, սրանք լրիվ կախած, ակուրատնի, իմ սրտով, ամենակարևորը։ Այստեղ իմ ավանդական պոլիփետը, ոնց սիրում եմ ասեմ, մի հատ այս անկյունով էլ, այս անկյունները միշտ ուզում ա, չէ, որ շող-շող ա, ինչքան ուզում ես արա, այստեղ եք պետք ա, սրանք էլ դրսից բերել եմ, սաղ սենց մարդուկի հերթը դեռ չի հասել, պիլիսոսել եմ, այնտեղ դրել պիլիսոսը, որ Ալեքսին է գործ հասնի, պարապ չմնա, հեսա պարոնս կգա կտանի, օրինակի համար ներս չի, ես չեմ կարա տանեմ, էս չեմ անի, էն չեմ անի, լավ էլ կտանեմ, բայց բատղես պարապ մնա, իրան էլ գործի դնեմ, ինչ կասեք։ Էս էլ հանեմ, մնաց վերջինը, ասում եմ, վերջինը գետ մնա իմ հետ, հա, իմ հետ մնալ պետք չի։ Լվացվում ա։ Օպա։ Այս ընթացքում էլ, սիրելի հետևորդներ ջան, սա թողուտ է մնա մի հատ լավ իրարով գա, քախան եմ արել, ինչքան որ կարացել եմ, վատը նա ա, որ թոխի չունեմ, որ վարդերի շուրջը մի քիչ փափկացնեմ, ստեղ անյութ կեքեն ափսոսել եմ, հենա, ստեղ տենց քախանել եմ, եկեք սրանց էլ պոկեմ էլի, հա, սրանք սաղ կարկուտի հետևանքներն ա, սիրելի հետևորդներս, որ դուք եք հլա խեղճերին։ Էս էլ սենց հանում ենք։ Մնում ա ինձ մի հատ հայաթը ավլեմ։ Այս կողմից էլ ա։ Ուզում եմ Միքայելիս արած գործը ցույց տամ։ Էս էլ սենց ա։ Մնացածը ավելի գործ ա։ Так, տեսեք երեխեն, այս փոցխով այդքանը հավաքեց, այ։ Այս անկյունը մաքրեց, հողը տարավ, կրեց, երեխա էր։ Ուզեց ինձ համար մի լավ բան անի, ինչքան համոզեցի, ինչ արի, չարի, չէ, ասում եմ, մորքուր, ես ուզում եմ մի լավ բան արած լինեմ։ Այդպիսի բաններ։ Մաքրությունս այսքանով ավարտեմ։ Մի հատ, ոնց են ասում, թափով հայաթներն ավլեմ ու արդեն կզբաղվեմ ինձանով, որովհետև էդ էլ ա շատ կարևոր ու պետքական։ Սենց դե հայաթ ավլելը երևի թե առանց ձեզ, բայց ավելի սուր ա, էն մի հայաթը մա։ Էն հայաթն էլ ա մի քիչ մաքրել ուզում։ Ալեքս ջան, գնա վերևից պիլասոսը բեր տեղը, դիցովը տանի մամա։ Ստե շայա լվացվում է։ Հա ջան, վերև գնա։ Հա։ Հա, հա, հա։ Ստեղ էլ ավլել ուզում, տեսեք։ Բայց էս հլա ոչինչ։ Երեխեքը այնքան խաղացին, էս փետերով էլ ասելը չի։ Կրակը կարելի է ասել, շատը դրա համար են կարել, հավատացեք։ Այս թող լվացվի, փոքր լուսամուտի վարագույրն ա, զալի չորրորդն ա։ Ու ես ստեից ավլեմ։ Աղբն էլ տար թափի, էն մի կողքով գնա, էլի։ Հետ չմնաս այդ հեռախոսից հանկարծ։ Հանկարծ հեռախոսից հետ չմնաս, էլի։ Հա, գիտեմ, որ հետ չես մնա։ Ես էլ եմ այդ ասում, էլի։ Տար տեղը դիր, Ալեքս։ Այ, սենց։ Հավեսով։ Ծաղիկներս էլ եմ ջրել, խնամել, պոկել։ Սենց աջ ա դրել, այս մեկն ուզում եմ հրես։ Այս սրան։ Այս սենց աջ եմ դրել։ Բայց փաստորեն լավ չի պահել։ Սպասեք։ Ուրեմն այս սենց կանեմ։ Ահա։ Ավելորդ ճյուղը։ Լա, այդ տոպրակը բեր, ախպի։ Բայց ես ինչու՞ է դիմա։ Ալեքս ջան։ Բաց։ Բաց։ Պահեն են, որ չթափվի։ Չի փակվի, չի փակվի։ Գնա այնտեղ ինձ հավաքեն։ Ախպերս տեղ է սարքենք, ինչ լավ կլինի, Աստված ջան։ Հա։ Ինչ ես ուզում սարքել։ Ցեմենտ բիտոն էլի, այն կողքը։ Դե, Չէ, գարաժի մոտ։ Գարաժի մոտ։ Բայց ոնց ես սարքի ու փակես, էլի, գարաժի մոտ։ Մի տանում եմ ախպեր։ Սպասի, բռազում ես, Ես աղոտ։ ուշանում ես։ Չէ, մամա, Դե ուրեմն կանգնի ու սպասի։ Տանում սարել, հետո կգնամ սարքեմ։ Չէ, էսքանը ոնց եմ տանի։ Այդքանը չես տանելու։ Էստեղ լցնեմ։ Այդքանը չէ։ Այն էլ դու գնաս կտանես այն խոտերի մեջ։ Ինչ է։ Բեր։ Ո՞ր տանեմ։ Գնամ։ Հա, գնա։ Միանգամից։ Օպա։ Էս էլ էս մի կողմից։ Մարդ։